Դերասանուհի Անժելա Սարգսյանն Instagram-ի իրեջում նոր լուսանկար էր հրապարակել, որ ինքից կատարել է հետևյալ գրառումը. Դու երբեք չես գոհացնի մարդկանց. Ապրիր, սիրիր, գործիր միայն քո անձի համար. Լուսանկարին կից գրել է դերասանուհին. Հավանաբար Անժելան իր այս գրառման պատասխանել է վերջերս իր աղմկահարույց հարցազրույցին արձագանքող համացանցային օգտատերերին. Դերասանուհին հարցազրույցի ընթացքում խոսել է հայ առաքելական եկեղեցու շեղվելու և աղանդավոր լինելու մասին. Հիշեցնենք, որ մի քանի տարի է, ինչ դերասանուհին բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։ Անժելան սկզբնական շրջանում այստեղ էր տեղափոխվել նաև դստեր և վայի հետ, սակայն որոշ ժամանակ անց հասկացել էր, որ Միացյալ Նահանգներում դուսերը կարող է վատ ազդեցության տակ ընկնել, հետեր ուղարկել Հայաստան։ Երեխան ապրում է հայրիկի և խորթ մոր հետ Հայաստանում։